ze sարգելի հայրենակիցներ, խնդրանքս ու վերցս բոլորիդ է վերաբերվում։ Մենք գտնվում ենք X զորամասի տարածքում, որը հիշատակն է մեր նահատակների 90-ական թվականներից։ Այստեղ ձևավորվել են և ջոկատներ, և ֆիդայներ են, այն ժամանակ կհիշեք, կանոնավոր բանակ մենք չունենք, այստեղից ձևավորվել են այդ տեղաներ, եկել են, գնացել են պատերազմ, ովքեր հետ են եկել, խոստացել են, որ այս տարածքում պետքա խաշքարեր տեղադրեն և մի հատ մատուռ կառուցեն։ Տղաներից 3-ն են հետ վերադարձել պատերազմից 90-ական թվականների, և նրանք նախաձեռնել են այս տարածքում մեր հերոսներին հիշատակը հավերժացնող սրբավայր պատրաստեն, որպեսզի և կրթական, և հայրենասիրական իմաստ հաղորդի մեր նոր սերունդներին։ Մենք պայքարել ենք, այս 2 տարուն մոտ պայքարում ենք, որ այս տարածքը չկանդվի։ Որոշ բաների հասել ենք արդյունքներով, բայց վերջնական դատարանի վճիռ կա կայացված, որը որ վճիռով տարածքը պետք է ապամոնտաժվի, տեղափոխվի մեկ այլ ուրիշ վայր, որը որ սեփականատերն է իրամիջոցներով գնելու, սարքելու, բայց եթե հիշատակը պղծվում է, դրանից հետո ուզում եք ավելի մեծ կառույցներ արեք, դա արդեն իր իմաստը կորցնում է։ Հիմա մենք այն տարածքում ենք, որտեղ որ բաներ կա տեղափոխված են, բաներ կա քանդված են, մեր սպարապետի նկարներն են հատվածում ունենք, Վազգեն Սարգսյանի սպարապետի նկարներ ունենք տեղադրված, ուղղակի որ չեն թույլատրում այստեղ աշխատանքներ կատարվեն, և խնամված վիճակում չեն, ծառաներն մեծացել, արդեն այս հատվածում, որ ներկայացնելու եմ, մեր տղեկին նվիրված հուշապատա, որտեղ հավերժանում են նրանց նկարները, իսկ այս հատվածում ունենք պատերազմի դաշտից բերված զինատեսակների կրակված փամփուշներ կային, սնարյադներ կային, ներողություն եմ խնդրում, ուղղակի հուզվում եմ, այս պահին չեմ կարում ամբողջովին միտքս արտահայտել, շատ բաներ ստեղից արդեն հանել են, տեղափոխել են, բայց չենք էլ կարում հասկանանք որտեղ են դարը տեղափոխված։ Այս ամբողջին մարդիկ կան, լուրջ չեն վերաբերվում այս տարածքին, ասում են դեր նկարները, հիմա այդ նկարը որտեղ էլ կպցնենք, նույն իմաստը կստանա, բայց տենց չի, այստեղից որ ձևավորվել է պատմությունը, ստեղից է սկսել, դրա համար այստեղը հենց կարևորվում է դրանով, որ ինքը պատմություն ունի, մեր ազգային շարժումը երբ որ սկսվել, այստեղից է սկսվել, այն ժամանակ ոչ էլ սեփական տարածք է եղել, հանրային տարածք է եղել, համայնքային սեփականություն է եղել, հետո վաճառվել է այս տարածքը, այս տղեկի հիշատակն էլ բացելու նպատակով։ Խնդրանք սա բոլորիդ, կիրակի օրը ժամը 11-ից 12-ը ընկած ժամանակահատվածում հավաքվելու ենք ստեղ, լրատվամիջոցներ էլ կհրավիրենք, նաև կարևոր է բոլորիդ կարծիքը, որ միանձնյա որոշումներ չկայացվեն, լավ կլինի ովքեր ցանկություն ունեն այս տարածքի հետ կապված, ուզում են, որ այս ամբողջը պահպանվի կամ տեղափոխվի, մենք միանշանակ դեմ չենք արտահայտվի, իմ անձնական կարծիքը, որ այս տարածքը չքանդվի, չտեղափոխվի, մեր տղաների հիշատակը չպղծվի, բայց եթե դուք գահավաքվեք, որոշենք միասին, որ սեփականատերը մոտ այս 2 օրվա մեջ խոստացել է, որ մի հատ նախագիծ պետք է ներկայացնի, եթե
կցանկանանք նաև նրանց գրավիրենք, որպեսզի իրենք ներկայացնեն իրենց նախագիծը, քննարկենք ոնց կորոշվի վերջնական, ես բոլորիդ հետ եմ, սկզբից կանգնած եմ եղել, մինչև վերջը պայքարելու եմ, որ այս տարածքի հետ կապված ոչ մի հիշատակ, ոչ մի տղայի հիշատակ չպղծվի, ոչ մի վանդալ ձեռք չբարձրացնի այս տղաների հիշատակի վրա։ Օրյուն Ուլենցու փողոցում է գտնվում տվյալ X-օրա մասը, հուշարձան տարածքը։ Եթե գազանանոցից նայեք, դեմ դիմացը լիսկայի տան հարևանությամբ տեղ է գտնվում, արձանը Հիսուսի պարզ ներքևի ձերևում է, իսկ ովքեր որ կդժվարանան գտնել տարածքը, ես կփոխանցեմ իմ հեռախոսահամարը 077-20-0042, Գարիկ Մխիթարյան, պատրաստ եմ օրվա 24 ժամի պատասխանել բոլոր հարցերին, ինչը կախված է մեր տղաների հիշատակը ավերժացնող այս հուշարձանի հետ։ Հիմա ես նաև կներկայացնենք, ստեղ տարածքում անպատժումներ են եղել, իրանց խոստված ժամանակը հատվածում իրանք որ եկել են այն ժամանակ, ասում են, որ այդ ամբողջը մեզ մեր ծնողներից են միացան, մեզ նաև եկել են տարածք։ Մեզ ներքևի հատակում մեր սենյակ ունենք, որտեղ երկար դրված վերամիջոցը, երկար հանգստի համար մի հատ անկողին էր, երբ որ ծնողները գալիս էին, ինքնազգացողության դատացում էր լինում, առողջական խնդիրներ, գիտենք, որ բոլորիս մոտ էլ նման բաներ շուշուտ են կրկնվում, ստեղ պահվում էր այդպես բաներ, օգտագործում ենք։ Այն մասում սանհանգույցն է, լվացարան և պետքարանն է, ստեղ սաղ այդպես հիմա այս ժեշտից, որ տենում ենք այս քառակուսի դոմիկը, ամբողջովին այս մեր հայկական սիմվոլները խորհրդանշող խաղող Նուր, Վահան, Մարիոս այդ տեսքերով հավաքված էր այդ պատը, այս տեսքի չի եղել, իսկ այս այդտեղի քանդած շին մատերիալն է, որը որ կառուցապատողը խոստացել է, որ էսի պետք է տանի վերականգնի, եթե ինքը էսի կարողանա վերականգնի, ուրեմն հալալ է իրան, ես իրանք ողջ ունեմ, բայց ստեղից վերականգնման ոչ մի բան ենթակա չի երկրորդ անգամ օգտագործման։ Նույն տեսքը այն ինչ որ ունեցել ենք, չենք կարա ստեղծենք երկրորդ անգամ, դրա համար խնդրում եմ եկեք հավաքվենք, բոլորը որոշենք այս տարածքի ճակատագիրը։ Ես չէի ուզենա, որ այս տարածքը ինչ-որ մի հատ վանդալ կամ ինչ-որ դատարանի վճռով մեկը կարողանար սեփականատիրության իրավունքով, մենք չենք, Քավլիցի մենք չենք ուզեցել, որ իր իրավունքները ոտնահարվեն, դա մեր, մենք ցանկությունը չենք ունեցել, երազանքը չենք ունեցել, որ մեր տղաները պետք է ծնվեն, գնան պատերազմում զոհվեն, բերենք ինչ-որ մեկի սեփականությունը խլենք իրանից կամ գրավենք այդ տարածքը, այդպես տպավորություն է ստեղծվել հիմա այս պահին, բայց այս տարածքը հենց ինքը իրանով պատմություն ունի, դրանով է կարևորվում այս տարածքի հետագա մնալու մեր որոշումը։ Մենք չենք ուզենա, որ այդ պատմությունը հենց այնպես հոդը սնդի գնա, որովհետև Հայաստանի տարածքում եկեք պտտվենք, շատ հուշարձաններ ունենք, խաչքարեր ունենք, ավերժացնող շատ տեղեր ունենք, գերաբլուր ունենք, բայց այդ նմանատիպ կառույց ոչ մի տեղ չկա։ Ժողովուրդ ջան, եկեք իրար հետ որոշենք, եթե պայքարելու ենք, որ այս տարածքը մնա, տղաների հիշատակը չպղծվի, վանդալին տեղի չունենա մեր հայկական հողի մեջ, երբ որ մենք տեսնում ենք արցախյան տարածքներում գրաված հակառակորդ Ադրբեջանի մի զինվոր գերեզմանաքարա շուրջ տալիս, խաչքարա շուրջ տալիս, մեր զգացողությունը դրանից լավանում է, թե վատանում, ժողովուրդ ջան, բայց այսօր Հայաստանում 200-300 քառակուսի մետր տարածքի մասին ենք խոսում, որը որ և պետական
եւ օրենսդիր եւ կառավարություն, քաղաքապետարան, մշակույթի նախարարություն, այնպես կարող չի մնացել, որ չդիմենք այս տարածքի պահպանման համար։ Բայց արդեն վերջնական որոշումը երկու շաբթի պետք է հավաքվենք, բոլորը որոշենք։ Մենք ցանկություն հայտնելու ենք, որ այս տղեկի հիշատակը բացվի։ Եթե այո, ուրեմն ես ձեր բոլորի հետ եմ։ Իսկ եթե ոչ, ձեր արջևից գնացողը ես եմ լինելու։ Չմտածեք, որ ճանապարհի կեսից կփախչենք, որովհետև ես երկու տարիա պայքարում ենք այս տարածքի համար, որպեսզի ստեղից ոչ մի բան չպակասի։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, խնդրում եմ բոլորը տարածեք այս տեսանյութը, թող ինչքան շատ մարդ իմանա այս մասին, այնքան մեր հետևորդները, մեր օգնողները ավելի շատ կլինեն։ Շնորհակալ եմ, ողջույն։